Ադրբեջանը կարողջական դաշտում պատրաստվում է նոր ագրեսիայի։ Այս մասին հայտարարեց Հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության Երևանյան ինստիտուտի տնօրեն Նվեր Թորոսյանը։ Այսօր կազմակերպված Հավաքական ինքնապաշտպանություն միջազգային դիտաժողովում։ Մենք փորձել ենք այսօր գտնել լուծումներ, նոր խոսք ասել, որը ոչ մի հավաքական ինքնապաշտպանություն։ ԲԿ անդամ Վարդան Բոստանջանը շատ լավ է վերաբերվում Երևանում Անաստաս Միկոյանի արձանը տեղադրելու գաղափարին։ Այսօր նա հիշեցրեց, որ Միկոյանը մեծ աջակցություն է ցուցաբերել Հայաստանին, և եթե խորհրդային իշխանությունը դա իմանար, ապա տեղն ու տեղը նա կգլխատվեր, ինչն այսօր հայ լրագրողները չեն ուզում հասկանալ։ Այդ դրաման մենք հաջողության չենք հասնել, որտեղ բազմաթիվ ձերնմաններ կան։ 2014 թվականի մարտ ամսվա համեմատ ապրիլին սպառողական շուկայում արձանագրվել է 0.5% աճ։ Այսօր դրա մասին տեղեկացրեց Հայաստանի վիճակագրական ծառայության ներկայացուցիչ Գուրգեն Մարտիրոսյանը։ Գնաճի պատճառը նա պայմանավորում է էլեկտրաէներգիայի և գազի գնի բարձրացմամբ։ Արդյունքում ամենաշատը աճել են պարենային ապրանքների գները։ Պարենային ապրանքների ընդհանուր գնաճը կազմել է 1%, ոչ պարենային ապրանքների գծով արձանագրվել է 0.1% գնանկում, իսկ ծառայությունների ոլորտում արձանագրվել է 0.1% աճ։ Մամուլը Հայաստանում ազատ չէ, համոզված է Սիվիլնետի ռեժիսոր Սեդա Գրիգորյանը։ Նրա լուսանկարները ներկայացված էին Ինֆորմացիայի ազատության կենտրոնի կազմակերպած մամուլի ազատություն տեղեկատվություն ստանալու իրավունք խորագրով ֆոտոցուցահանդեսում։ Երիտասարդ ռեժիսորը ցավով է նկատում, որ այսօր համարձակ գործում են միայն որոշ լրատվական կայքեր։ Ավելի մասսայական մամուլի միջոցները, որոնք են հեռուստատեսությունները մասնավորապես, ինչպես նաև ռադիոն, բոլորս էլ գիտենք, որ ուղղորդվում են միայն մի կետից, որն է Վաղարեմ 26-ը։ Հայաստանում հաշմանդամություն ունեցող անձանց թիվ 1 խնդիրը աշխատանքի բացակայությունն է։ Այսօր հաշմանդամների իրավունքների համար պայքարի միջազգային օրն է, հայտարարեց Ունիսոն հասարակական կազմակերպության նախագահ Արմեն Ալավերդյանը։ Նա հուսով է, որ հունվարին կասեցված աշխատաշուկայում անմրցունակ անձանց աշխատանքի տեղավորման դեպքում գործատուին աշխատավարձի մասնակի փոխհատուցման տրամադրման ծրագիրը կրկին կյանքի կկոչվի։ Հուսով ենք, որ մայիսի մեջ ինքը նորից կվերագործարկվի, բայց ցավով պետք է նշեմ, որ երկու տարվատեղը հիմա այդ փոխհատուցումը տրվելու է ընդամենը կես տարի։ Ժառանգություն կուսակցության անդամ Անահիտ Բախշյան նահազանգ է ստացել, որ Ստեփանավանի թիվ 2 դպրոցի տնօրենն առաջին դասարանցիների ծնողներից 10,000 դրամ է հավաքում հանդես անելու համար։ Տիկին Բախշյանի տվյալներով թիվ 2 դպրոցի տնօրենի ամուսինը Ստեփանավանի նոտարն է։ Ահազանգում եմ Լորու մարզպետ պարոն Նալբանդյանին։ Կարգի հրավիրի այդ կնոջը։ Բարի երեկո, դուք լիտում եք ԱՄԵԿ Plus-ի iPhone Plus հաղորդումը։ Վարչապետ Հովիկ Աբրահամյանը գյուղատնտեսության նախարար Սերգո Կարապետյանի ուղեկցությամբ Կիրակի օրը այցելել է Արարատի մարզի Վերին Արտաշատ և Նորաշեն համայնքներ, որտեղ ունեցած հանդիպումների ժամանակ հայտարարել է, որ կառավարությունը գյուղացիներին կոնկրետ ծրագրերով է օգնելու։ Կուտակային կենսաթոշակների դեմ պայքարող ԴՄՄ նախաձեռնությունը մայիսի 8-ին պահանջի երթ է անցկացնելու։ ԴՄՄ թիմը պահանջելու է սահմանադրական դատարանի կողմից ամրագրված և իր կողմից բարձրաձայնած հանրային պահանջների ամբողջական կատարում։ Նոր ժամանակներ կուսակցության նախագահ Արամ Կարապետյանի կարծիքով Հայաստանում տիրող անօրինականության մթնոլորտում սահմանադրական փոփոխությունների անցկացումը ժամանակավրեպ է, իսկ կառավարման նախագահական համակարգից հրաժարվելը ազգային դավաճանությանը համազոր հետընթաց։ Ըստ ՀՀԿ փոխնախագահ Արմեն Աշոտյանի, Հայաստան-Եվրոպական միություն համագործակցության նոր ձևերի և օրակարգի մասին առավել նպատակային քննարկումներ կարող են լինել Եվրախորհրդարանի ընտրություններից անմիջապես հետո։ Աշոտյանը կարծում է, որ Հայաստանը երբեք չի հրաժարվել և քաղաքականությունից։ Ուկրաինայի Սլավյանսկ քաղաքում վերսկսվել են երկրի ռուսամետ զինված ակտիվիստների և Ուկրաինայի ուժայինների միջև բախումները, զոհերի և վիրավորների մասին տվյալները հակասական են։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը պետական շքանշաններով և մեդալներով է պարգևատրել մոտ 300 լրագրողների, Կրիմի իրադարձությունները իր կարծիքով օբյեկտիվ և պրոֆեսիոնալ ձևով լուսաբանելու համար, նույնքան օբյեկտիվ նրանք լուսաբանում են նաև Դոնբասի իրադարձությունները։ Օրվա լրահոսը։ Մայր այդ օրը չէ եկել։
Սա մեր առօրյայի մաս է կազմում։ Տավուշի մարզի Արամ Քահանայի խոսքը ընդդատեց ադրբեջանական կողմի հերթական կրակոցները, որը ուղղված էր հայ խաղաղ բնակչությանը։ Տավուշի մարզի սահմանամերձ գյուղերն, այդ թվում Այգեպարի բնակիչները, երբեք չեն զգացել 1994 թվականին կնքած հայ-ադրբեջանական հրադադարի պայմանագրի ուժը։ Չենք բողոքում թոշակների, չենք բողոքում, որ հող չունենք, չենք բողոքում, որ ստատուս չունենք, չենք բողոքում, որ աշխատատեղ չկա։ Հա։ Միայն թե կրակոց չլի, մենք կարող ենք գոյատևել։ Բնակիչների խոսքերով ադրբեջանական կողմը ակտիվացել է եւ ավելի ագրեսիվ է դարձել հատկապես վերջին 4-5 ամիսներին։ Եվ կրակում են հիմնականում բնակարանների շենքերի վրա են կրակոցները։ Այգեպարի տների վրա ադրբեջանական կրակոցների հետքերը հուշում են, որ Արցախյան պատերազմը դեռ չի ավարտվել։ Գյուղի բնակիչները հոգնել են հակառակորդի կրակահերթի արդյունքում իրենց տների ջարդված պատուհանները փոխելուց։ Այգեպարում չդադարող կրակոցների պատճառով բնակիչներն անգամ պատշաճ հրաժեշտ չեն կարողանում տալ իրենց մահացած հարազատներին։ Ադրբեջանցիները կրակում են անգամ թաղման թափորի վրա։ Անընդհատ հակառակորդի նշանակետի տակ գտնվող Այգեպարում հնարավոր չէ զբաղվել ոչ անասնապահությամբ եւ ոչ էլ հողագործությամբ։ Տարածքն ամբողջությամբ ադրբեջանցիների տեսադաշտում է։ Իդեպ Այգեպարի մշակելու հողերը երբեք էլ մեջ չեն եղել, ժամանակին գյուղի տարածքներում հիմնականում գործարաններ էին։ Այսօր գյուղը գոյատևում է արտագնա աշխատանքի մեկնողների շնորհիվ։ Որ աշխատանք չկա, զիջանալ, ցալական խոքի դեկա էջի։ Լքացել են մեծ մասը, չկան։ Որդը կգնացել են Ռուսաստանան գնան մետրն է մահանում են, մեր այդ փողոցը մի 4 տնտես չի մնացել։ Գյուղում աշխատանք ունեն ընդամենը մի քանի երիտասարդ, ովքեր պայմանագրային զինծառայողներ են։ Ահմեդ Դավիթոգլուի Guardian թերթում տպագրված հոդվածը, որով Թուրքիայի արտգործնախարար Կոչի անուն վերսկսել հայ-թուրքական երկխոսությունը, նպատակունի թույլատրել ցեղասպանության հարյուրամյակի ազդեցությունը, կարծում է դաշնակցական պատգամավոր Արմեն Ռուստամյանը։ 95-ամյակից առաջ էլ ստորագրվեցին հայ-թուրքական արձանագրությունները։ Այս դիվանագիտական հնարքները կիրառվում են, որպեսզի հնարավորինս այդ նպատակին ուղված քայլերը քիչ լինեն։ Արմեն Ռուսեմյանը չի կասկածում, Թուրքիան երբեք չի շրջանցելու Ղարաբաղի հարցը հայ-թուրքական երկխոսություն ծավալելիս։ Այդպիսի դեպք չի գրանցվել պատմության ընթացքում, երբ Ադրբեջանը եւ Թուրքիան դավաճանել են միմյանց շահերը։ Քանի դեռ հայերենս թուրքերի փակ են պահում հայ-ադրբեջանական սահմանը, թուրքերը չեն բացելու հայ-թուրքական սահմանը, հայերը պետք է զիջեն։ Թուրքիան եթե փոխի իր տեսակետը եւ չսպասի, ասենք, Ղարաբաղի հարցի կարգավորման, գոնե ինչ-որ նշան այդ առումով չստանա, չկապի դա նրա հետ, դա կստացվի, որ ինքը լքում է Ադրբեջանին այն հարցում, որ չի դիտում Հայաստանը որպես ագրեսոր պետություն։ Ուզում են թուրքերը համարվել քաղաքագերտած եւ չդառնալ իրենց նախորդների անցակիցը, թող առանց նախապայմանների վավերացնեն հայ-թուրքական արձանագրությունները։ Հանրապետական պատգամավոր Արտակ Զաքարյանը հուշում է, դրա համար կա Թուրքիայի Միլի Մեջլիսը։ Մենք առաջին երբեք չենք վերահաստատ։ Ըստ Արտակ Զաքարյանի, թուրքերի բանավոր հավաստիացումները, արձազրույցները եւ հոդվածները հայ-թուրքական հարաբերությունների կարևորության մասին իրական քաղաքականության հետ ոչ մի կապ չունեն։ Քանի դեռ Միլի Մեջլիսը արձանագրությունները չի վավերացրել, դրանք ուղղված են միջազգային հանրությանը, որ ին նրանք մտածեն, թե Թուրքիան փորձում է երկխոսություն սկսել։ Խնդիրը առավել քան պարզ եւ հստակ է։ Հայաստանի Հանրապետությունը երբեք չի կապել հայոց ցեղասպանության ճանաչման, միջազգային ճանաչման գործընթաց հայ-թուրքական արձանագրությունների։ Ինչու Հայաստանն առաջինը չի վավերացնում, որովհետեւ ինչ հնարավոր էր անել, Հայաստանն արդեն արել է եւ սպասում է Թուրքիայի գործողություններին։ Երաշխիքներ, որ Թուրքիան կվերահսկի եւ գործընթացը կունենա երկում բնույթ, ցավոք չկա։ Տվինը քանդում են, ահազանգում է հյուրանոցի ճարտարապետներից մեկը Աշոտ Ալեքսանյանը։ Լողավազանը, շրջապատի բարեկարգումը, հենապատերը, բոլորը քանդված են։ Տվին հյուրանոցային համալիրը վերակառուցելու նպատակով սեփականատերը CCG Կովկասյան Կոմերցիոն Խումբ ընկերությունը պարտավորվել է մինչև 2016 թվականը ներդնել շուրջ $14 միլիոն համարժեք ՀՀ դրամի գումար ամեն տարի որոշակի համամասնությամբ։ Այս մասին ամեկ պլյուսի հարցմանն ի պատասխան տեղեկացնում է պետական գույքի կառավարման վարչությունը։ Նույն աղբյուրը նաև հայտնում է, որ 2013 թվականին ընկերությունը կատարել է պարտավորությունները, այսինքն ներդրել է $850,000 համարժեք գումար։ Ճարտարապետը ահազանգում է, շինարարական աշխատանքներն իր հետ չեն համաձայնեցվել։ Կովկասյան կազմակերպությունից պահանջում եմ, որ իրանք երես դարձնեն այն ընկերությունների, այն հեղինակներին, որոնք այսօր կան եւ գործ են անում։ Անփույթ եւ բարձի թողի իր հերթին այս կերպ է գնահատում Դվին հյուրանոցի արդիականացման աշխատանքները ճարտարապետների միության նախագահ Մկրտիչ Մինասյանը։ Դվինի այդ վիճակը ազդում է բոլոր այդ շրջապատի վրա։ Ծառայությունը ոնց որ ասում են, սայլը տեղի չի շարժվում։
Սայլը տեղի շարժվում է պայմանագրի համաձայն, պնդում է Երևանի քաղաքապետարանը, որի հետ համամիջը պետական կարիքների զոհեր հասարակական կազմակերպության նախագահ Սեդրակ Բաղդասարյանը։ Դվինը պատմում աշակտեն հուշարձան չին, լծակները որ նա կպահպանվի ավելի ցածր են։ Դվինի ճակատ ագրով մտահոգները պատրաստվում են դիմել Սերժ Սարգսյանին, մշակույթի քաղաքաշինության նախարարներին և Երևանի քաղաքապետարանին, խնդրելով դադարեցնել իրենց խոսքերով դվինի ավերումը և հարցը քննարկել ոլորտի մասնագետների հետ։ Արդյոք Գեղարոտ գետի փոփոխված գույնը սեյսմիկ վտանգի նախանշան է։ Արագածի լանջերից սկիզբ բառնող գետի ջրի գույնը շարունակում է բնապահպանների ուշադրության կենտրոնում մնալ։ Կարող է այնպիսի փոփոխություններ լինեն այդ խառնարանում, ընդերքում, որ նախանշաններ լինեն, ենթադրենք հրաբխային ակտիվության, այլ փոփոխություն, սեյսմիկ ակտիվության։ Բնապահպանի կարծիքով խնդիրը շատ հրատապ է և այս հարցում անհրաժեշտ է կատարել լուրջ ուսումնասիրություններ։ Պետք է ռադոնը նայել։ Եվ ճիշտ կրնի, որ արտակարգ իրավիճակները այստեղ նաև հետաքրքրված լինեն։ Ջրի գույնն իսկապես կարող է շատ բան ասել երկրի ընդերքում տեղի ունեցող փոփոխությունների մասին։ Երկրաշարժի նախանշաններից մեկն էլ այն է, երբ ստորգետնյա հանքային ջրերում տեղի են ունենում քիմիական բաղադրության փոփոխություններ։ Արտակարգ իրավիճակների նախարարությունը վաղվանից սկսեցի ուսումնասիրել տարածքը։ Հազանգը արժանի է, որպեսզի մենք կատարենք լրացուցիչ ուսումնասիրություններ, կոնկրետ այդ տեղում մենք տեղադրենք շարժական սեյսմիկ տվիչներ, որոնք որ հենց նման դեպքերի համար էլ նախատեսված են։ Շարժական սեյսմիկ տվիչները կտեղադրվեն Արագած գյուղում, արդյունքները կհրապարակվեն 10-օրյա ժամկետում։ Ես խորհուրդ կտամ բնակիչներին լինել հանգիստ, ամենայն հավանականությամբ։ Սա ավելի շուտ բնապահպանական խնդիր է։ Իդեպ, արձագանքելով Գեղարոտ գետի աղտոտվածության վերաբերյալ ապրիլի 22-ի ամեկ պլուսի տեսանյութին, բնապահպանական պետական տեսչությունը ստուգումներ է իրականացրել գետի վրա գործող հեկերում, սակայն ջրի ուսումնասիրություն չի կատարել, քանի որ դրա հնարավորություն նախարարությունը չունի։ Երբ օրենքը խստացվում է, դա հաճախ բերում է հակառակ էֆեկտի։ Երբ արգելվում են խաղատները, մարդիկ գումար են խաղում տանը։ Երբ արգելվում է ալկոհոլը, ծաղկում է առողջության համար վնասակար ընդհատակյա օղու առևտուրը։ Շքեղության հարկը բերում է նրան, որ մարդիկ Դուբայից բերում են 2-3 տարվա հնության նույն շքեղ մեքենաները, որոնք այլևս շքեղ չեն համարվում։ Շրջանառության հարկի մասին օրենքում փոփոխությունները, որոնք կոչված են կրճատել ստվերը, իրականում կարող են կամ այդ ստվերը շատացնել, կամ էլ ընդհանրապես նպաստել առևտրով զբաղվող փոքր կրպակների փակմանը։ Օրվա գլխավոր թեման։ Շրջանառության հարկի մասին օրենքում նախատեսված փոփոխությունները փոքր և միջին ձեռնարկատիրության մահն են, զգուշացնում է վաճառականների միության նախագահ Ցոլվարդ Գևորքյանը։ Դա կոռուպցիայի, այսպես ասեմ, պարարտանյութ է։ Փոփոխություններով առևտրական գործունեությամբ զբաղվողները պարտադիր պետք է ունենան ապրանքների ձեռքբերման փաստաթղթեր, իսկ շրջանառության հարկը 3.5%-ից դառնում է 1%, ինչը հարկային աշխատողին անվերահսկելի հնարավորություններ է տալիս։ Ասում եմ, ես կգամ, կմտնեմ, կնայեմ ապրանքները, ցանկացած ապրանքի համար փաստաթուղթ կուզեմ։ Եթե դու փաստաթուղթ չունես, դու գնում ես ավելացված արժեքի հարկի տակ։ Այսինքն, ասում են, փակվի ու գնա։ Նախագծով ավելացված արժեքի հարկի շեմը 58.35 միլիոն դրամից պետք է իջեցվի 30 միլիոն դրամի։ Տիկին Գևորքյանի վստահեցմամբ սա առաջին հերթին լուրջ հարված է գյուղական համայնքներում գործող փոքր և միջին ձեռնարկատիրությանը։ Նրա ղեկավարած կազմակերպությունը այսօր հանդիպել է Էկոնոմիկայի նախարար Կարեն Ճշմարիտյանի հետ, իսկ առաջիկայում հանդիպում են խոստացել նաև վարչապետ Հովիկ Աբրամյանի հետ։ Նախարարին Ցոլվարդ Գևորքյանը առաջարկել է անցնել պարզեցված հարկի, որի առկայության դեպքում փոքր բիզնեսը կսկսի շնչել։ Հայաստանի Հանրապետական կուսակցության պատգամավոր Խոսրով Հարությունյանին զարմացնում է գործարարների դժգոհությունը կապված օրենքի նոր փոփոխությունների հետ, թե հին թե նոր տոկոսադրույքների պարագայում խնդիրները նույնն են։ Միջդեռ կառավարությունը ընդամենը մի բան է անում, հասկանալով, վերլուծելով անցած ժամանակահատվածում դրույքաչափի այս ազդեցության դրական կամ բացասականը, եկել է ընդրկացել, որ իրականում դա բավականին բարձր եւ չէր խթանում մասնավոր նախաձեռնությունը փոքր միջին բիզնեսի շրջանակներ։ Հայաստանի Հանրապետական մեկ այլ պատգամավոր ազգային ժողովի տնտեսական հարցերի հանձնաժողովի նախագահ Վարդան Այվազյանը վստահեցնում է, կառավարության ներկայացրած օրենսդրական փոփոխությունները դեռ քննարկվում են եւ խորհրդարանը կընդունի միջև մայիսի վերջ։ Միաժամանակ պարոն Այվազյանը նկատում է, շրջանառության հարկից օգտվում է 58,000 տնտեսվարող, որից մինչև 10 միլիոն դրամ շրջանառություն ունեցողները մոտ 47,000 են։ Ազգային ժողովը առաջարկում է այս խմբին արտոնություն տալ և ազատել շրջանառության հարկից։ Մեծացնել
այդ արտոնությունների տրամադրման գործընթացը մինչև 30 միլիոն շրջանառություն ունեցող կազմակերպությունների։ Ինչ վերաբերում է փաստաթղթերի շրջանառությանը, որը փոքր եւ միջին ձեռնարկատերերի հիմնական դժգոհության պատճառն է, ապա պարոն Այվազյանը վստահեցնում է, այլ կերպ հնարավոր չէ։ Ասում եմ առետուր է ցանում, սիրելիս է։ Ինձ պետք չի քո առետուրից տված քո գումարը, որ պետության պետք է վճարես։ Բայց եթե եկա տեսա, որ այդ ապրանքը, որ դու առետուրանում ես, վճարում ես, փաստաթուղթ չունես, ու դու շրջանառությունդ պահում ես։ Այսինքն դու ես գալիս ոչ թե դու 30 միլիոնի շրջանառություն տակես, այլ դու կարող ես 100 միլիոնի տակես։ Ոչ միայն այսօր, այլև անցած 20 տարիների ընթացքում Հայաստանի կառավարությունը կենտրոնանում էր փոքր և միջին ձեռնարկությունների վրա, ցանկանալով հենց դրանց միջոցով համալրել պետական բյուջեն։ Պարզ է, գյուղական կրպակում առևտուր անող մարդը այնքան պաշտպանված չէ, որքան սուպերմարկետի տերը, որը կարող է իր մեծ հարկերը չվճարել։ Արդյունքում պետական բյուջեն չի լսվում, իսկ կրպակները շարունակվում են փակվել։ Նույնը ինտերնետային առևտուրը, պարզվեց, որ ամենամեծ մաքսանենգներն են eBay-ով կամ այլ համակարգերով առևտուր անող մեր միջին խավի քաղաքացիները, եւ հենց նրանց գնումներն է պետք սահմանափակել, ուղարկելով նրանց կոռուպցիայի մեջ թաղված մաքսային ծառայություն։ Գուցե այնտեղ նստած կաշառակերները իսկապես շահելու են այդ նորամուծություններից։ Դիսկեր, գրքեր կամ բիժուտերիա կամ կոսմետիկա պատվիրողները հաստատ տուժելու են։ Թերևս իսկապես արժե առավելագույնս ազատականացնել մանր առևտրի դաշտը, քանի որ եթե այնտեղ պետությունը ունի նույնիսկ կորուստներ, ապա դրանք չնչին են այն կորուստների համար, որոնք առաջանում են իշխանության մերձակայքում գործող խոշոր բիզնեսմենների գործունեության հետևանքով, եւ կառավարության նախաձեռնությունները պետք է ուղղված լինեն հենց այդ կորուստների նվազեցմանը։ Ամեկ Լուսի զրուցակիցն է ազգային ժողովի պատգամավոր Արծվիկ Մինասյանը։ Պարոն Մինասյան, կառավարությունը առաջարկում է ձեռքբերման պարտադիր փաստաթղթավորում փոքրիկ կրպակների, փոքր միջին ձեռնարկությունների համար, դա արդյոք հարված չի լինի այդ ձեռնարկություններին։ Միանշանակ հարվածը լինելու է, եւ դա ընդունելի տարբերակ չէ գոնե մեր համար։ Ինչու՞։ Նախ բոլորս էլ հասկանում ենք, որ փաստաթղթավորման խնդիրը ոչ այնքան փոքրերի, որքան մեծերի մոտ է։ Մեծ մեծերի խնդիրը փորձարում լուծել փոքրերի միջոցով, դա կբերի ել ավելի բարդ իրավիճակի առաջացմանը մի կողմից, մյուս կողմից չենք լուծում մենք փոքր եւ գերփոքր սուբյեկտների, այսպես հա, հարկային հնարավոր արտոնությունների տարբերակը կամ այդ ձևով լուծում տալը։ Միջդեռ անհրաժեշտ է այս հարցում ավելի արմատական մոտեցում ցուցաբերել, մասնավորապես շրջանառության հարկը, որ այսօր գործում է մինչեւ 58 միլիոնի պայմաններում։ Անհրաժեշտ է առաջիկա 3-5 տարիների համար ամբողջ Հայաստանի տարածքում կարող են քննարկել ռեգիոնալ առաջարկությունները, բայց ամբողջությամբ շրջանառության հարկով հարկից ազատելու գաղափարը, թողնելով բացառապես միայն եկամտային հարկը։ Ինչ վերաբերում է այն ֆիքսման փաստաթղթավորմանը, թե ի վերջո որքան շրջանառություն կատարվել, դրա լուծումը շատ ավելի պարզ է, եւ նույն հաշվիչ դրամարկային մեքենաներով կարելի է այդ հարցը լուծել առանց ծանրաբեռնելու ձեռքբերման փաստաթղթերով, որովհետեւ բոլորս էլ հասկանալի է, որ հարկային մարմինների առաջին, այսպես հարվածային կետը հենց այդ նշությունների մեջ է, արդյոք ձեռք եք բերել այս ապրանքը այսինչ գնով կամ կա արդյոք անհրաժեշտ պայմանագիրը ձեռքբերման եւ այլն, ինչը կբերի ել ավելի բարդ իրավիճակի առաջացմանը, որը խորուրդ չենք տալիս եւ մենք չենք ցանկանում, որ այս ձեւով լուծվի հարցը։ Հիմա կարծես թե ճիշտ հակառակն են ուզում 58 միլիոնից իջեցնել մինչեւ 30 միլիոն դրամ, այսինքն խստացնել, հա։ Հավանաբար քննարկվում է հետեւյալ տարբերակը, որ մինչեւ օրինակ 10 միլիոնին ընդհանրապես են իրանք առաջարկում իբա ազատել հարկերից, 10-ից մինչև 30 միլիոնը ավելի ցածր տոկոսադրույքով եւ 30-ից 58-ը արդեն ստանդարտ տոկոսադրույքով։ Սա նույնպես կարծում եմ ճիշտ մոտեցում չէ։ Եթե մենք հիմնարար ենք ուզում լուծել խնդիրը, իսկ հիմնարար լուծելու համար եթե փորձենք գնահատել նաեւ ֆինանսական բեռը, որքան է բյուջեի վրա, այսօր ասեմ, որ 14 թվականի բյուջեի մոտ 21 միլիարդ դրամի ընդհանուր մուտք է նախատեսված 80,000 սուբյեկտից։ Եթե մենք 21 միլիարդը զիջում ենք այսօր ապագայում ավելի մեծ ստանալու ակնկալիքով, ապա վստահ կարող ենք ասել, որ առաջիկա 2-3 տարիների կամ 3-ից 5 տարիների կտրվածքով մենք կարող ենք ամբողջությամբ զիջել այս մուտքերը, փոխարենը ստանալով նոր աշխատատեղեր եւ նոր հնարավորություն
փոքր օբյեկտներին ավելի մեծանալու, ընդլայնվելու եւ նույն գյուղական վայրերում կամ Երևանից դուրս տարածքներում հատկապես ավելի նոր որակի ծառայություն մատուցելու առումով։ Այնպես որ ամենևին խնդիրը 58-30 իջեցնելու մեջ չէ։ Հակառակ ես կարծում եմ անգամ անհրաժեշտ առանձին դեպքերում 58-ը դարձնել մինչև 100 միլիոն։ Մենք ունենք առանձին դեպքեր, երբ որ կազմակերպությունը ինքը թաքցնում է, ասենք փոքր կրպակ կամ խանութը Երևանում թաքցնում է շրջանառության ծավալները, որովհետև հասկանում է, որ եթե այդ ծավալները ցույց տվեց, նա ընկնում է ավելի մեծ կամ ստանդարտ հարկային դաշտ։ Միջդեռ 100 միլիոն է այսօրվա մեր պայմաններում շատ ավելի ընկալելու ու բռնելու է։ Երկրորդ խնդիրը այստեղ ընդհանրապես այս մեծությունները 58 միլիոն կամ 30 միլիոն չի ինդեքսավորվում։ Պատկերացրեք մի դեպք, երբ որ դուք խանութ ունեք, ասենք իրացնում եք նույն ապրանքները, նույն ծավալով, անցյալ տարի այլ գներ էին, այս տարի գնաճի պատճառով ասենք դարձել են 60 միլիոն դրամ։ Ստացվում է, որ դուք 60 միլիոնի պայմաններում ընկնում եք արդեն ստանդարտ հարկային դաշտ, միջդեռ ծավալների փոփոխություն տեղի չունեցել, ընդհանրապես գնի պատճառով է, որ այդպես է։ Այս այլ կերպ ասած, շատ կարևոր է, որպեսզի նաև հարկման համակարգում շեմերը կապվեն ինդեքսավորման բանաձևի հետ։ Ոմանք առաջարկում են վերադառնալ հաստատագրված վճարների այդ փոքր հիմնարկների համար, պետք է թե պետք չէ։ Ես կարծում եմ, որ այդ փուլը մենք անցել ենք։ Շրջանառության հարկը որոշակի փոփոխություններով կարող է այս խնդիրը շատ ավելի հեշտությամբ լուծել, բայց պետք է բոլորս էլ հասկանանք, որ շրջանառության հարկը չպետք է մեխանիկորեն ընկալել, այն բացառապես իրացման ծավալների հետ պետք է կապել եւ իրացման ծավալներով պայմանավորել տնտեսվարող սուբյեկտի ակտիվության աշխանը։ Զուտ հաստատագրված վճարը տնտեսական հիմնավորում չունի, գուցե վարչական, վարչարարական հիմնավորում ունի, որ կապված չի լինի, ասենք իշխան եկամուտ է ստացել կոնկրետ այս տարածքի հետ, բայց ինքը տնտեսական հիմնավորումից զուրկ է։ Ավելի ճիշտ է, շրջանառության հարկը զարգացնելը իրացման ծավալներով պայմանավորվող, կամ կարելի է նույնիսկ իրացման հարկ անունը դնել, բայց հստակ իմանալ, թե մեր նպատակը որն է։ Եթե մեր նպատակը փոքր ու միջին բիզնեսին աջակցելն է, արտոնություններ տալով եւ հնարավորություն տալով, որ նրանք կարողանան շնչել, ստեղծել նոր աշխատատեղեր, ապա այդ դեպքում արմատական լուծումը հետեւյալն է. հրաժարվել ժամանակավորապես 3-5 տարի այս հարկային մուտքերից, փոխարենը ստանալով կայուն երկարաժամկետ աշխատատեղեր եւ եկամտային հարկի որոշակի փոխհատուցում պետական բյուջե։ Շնորհակալություն։ Իմ զրուցակիցներ ազգային ժողովի պատգամավոր Արծվիկ Մինասյանը։ Սյունիքի մարզի Գորիս քաղաքում շարունակում են թելեր ստանալ ավանդական ձևով մանելով։ Հալվարչալունցը դեռ երիտասարդ տարիքից է բրդից թել ստանում, ասում է, այդքան էլ հեշտ գործ չէ, սակայն սիրով անելու դեպքում արդյունքն ակնհայտ է։ Անգամ երիտասարդներին սովորեցնելու համար պատրաստ է ժամերով աշխատել նրանց հետ։ Տիկին Շալունցն այս անգամ ցուցադրում է, թե ճախարակով ինչպես կարելի է բուրդ մանել, որից հետո թելը մշակելով գորգեր, կարպետներ ու գուլպաներ գործել։ Նրա ճախարակը 150 տարվա պատմություն ունի։ Բռնում, չորացնում եւ Բուրդը ձեռքով մանելն ավելի դժվար է, ասում է եւս մեկ թել մանող Գորիսեցի Գայանե Պարոնյանը եւ ցուցադրում իր հմտությունները։ Զգում ես էլի հաստ բարակը։ Ո՞նց աշխատատար է։ Ինչ է սպասվում հասարակությանը, երբ դպրոցը մի կերպ ավարտած մարդը հետագայում պատասխանատու պաշտոն է զբաղեցնում։ Ալավերցի ռեժիսոր Վազգեն Զատինյանը հենց այս իրավիճակն է բեմադրել իր դիպլոմային աշխատանքում, որը կոչվում է դպրոցական կատակերգություն։ Դա MPS-ներ, որը որ համ փոքրերի համար կարող է հետաքրքիր լինել, համ մեծերի։ Այստեղ պարոն Սևակը ասում էր, ես չեմ կարող չառամարել այն մեծամիտ մեծավորին, որ կարգում է գործի գլուխ իր անգլուխ մերձավորին։ ԲՀԿ-ական գործիչ Վարդան Բոստանջանին հունից հանել էին լրագրողների հարցերը իր կուսակցության ղեկավարի մասին։ Այստեղ ընտրության հարց կա, կամ դու քաղաքական գործիչ ես, ասուլիստներ ես ստանում եւ պատասխանում ես լրագրողների հարցերին, կամ գործիչ չես եւ ամփոփվում ես քո պատյանի մեջ։ Դիտեք նաեւ մեր վերջին խոսքը, իսկ ես ձեզ հաջողություն եմ ցանկանում, մենք կհանդիպենք վաղը։Տղաջան, դու ինձ խոսա խեղդմի արա, դու կորգոտայի թորում եմ, իմացար, ուզում ես ինձ պճասնես, հա, կո կարծիքով։ Не учите меня жить.